Այս բազուկն ու խնձորը մուտքի մոտ ենք վերցրել, որ աղբորս կերակրեմ։ Եկել եմ տեսակցության, հո դատարկ ձեռով չէի գալու։ Ու եղբերս, կարոտել էի քեզ։ Ասի գամ մի հատ տենամ։ Լավ ես։ Գործեր լավ ա։ Լավ ա։ Զանանոց նույն ինքը կենդանաբանական այգի։ Բերել եմ տնեցքից, թողեմ ստեղ գնամ։ Ես գործում միանգամից տեսնում ես առաջի կենդանին, քարերը։ Խնդրում եմ, եթե ինչ-որ մեկը գիտի սա ինչա, գրեք կոմենտներում։ Վայ, առյուծ։ Ինձ ասել են, որ իսկական կենդանիներ ա լինել, բայց ինչ մտել եմ, հələ որ քարից են բոլոր կենդանիները։ Կամ քարից գազանանոցները։ Հեսա մուտքը, ես խառնել էի։ Փաստորեն սխալ տեղ էի գնացել։ Հեսա, առյուծ, մառոժնիով։ Люблю больших, люблю бомбасты. Я мото-мото. Մադագասկարը տեսեք, Մադագասկարի մոտո-մոտոն է։ Այ մոտո մոտո ջան, ախպեր ջան, հերիք ա ուտես, տնաշեն, երբ նայեցինք ուտում ես, սենց որ գնա վերջում բեգեմոտ կդառնաս։ Մամա, ախպորս փոքր վաղ տեղից եք որդեգրել։ Որ վանդակից էր, հիշում ես։ Հետ տանենք, գցենք տեղը։ Տես որդեգրել։ Չէր կարող մի հատ նորմալ համեստ խելոք կենդանի վերցնեիր վերցնելուց։ Օպ, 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 հենա մի քիչ, մի քիչ աչարա, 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 օ, վերցրեց, մալադեց։ Բայց փղիկից փղիկ հոտիկ ա գալի։ Լրիվ փղիկ հոտիկ ա։ Փուֆիկ։ Փուֆ, փուֆ։ Փղիկը տուալետ էր եկել, մենք սաղով նայում էինք։ Շատ հարգում ու սիրում ենք, բայց փղիկը, խեղճ փղիկին ականատես եղանք։ Սաղ ինչ անում էր։ Մամուշս կերակրեցիր ատովուտ։ Հա, մի քիչ էլ պահել եմ քեզ, կուզես։ Այս հարիխը գրեթե ինքն ա մեծ բերել թողի ստե, նա չգիտեմ որ մենք ենք բերել թողենք ստե։ Այ, նայ։ Հա, հա, Ուխտը, արի գնանք մոտիկ։ Տոշնի դու ես, հա։ Ուխտը թող իրագործնի։ Կամ Գնանք մտնես մոտիկ։ Մոտը մի Կամ հատ քեզ լվացում անի։ Դեմքդ այսօր Կամ լվացել դու ես։ մոտիկ կանգնի։ Այսօր դեմքդ լվացել ես, Աննա։ Եղել։ Էս ուխտին նայելուց հետո միանգամից ճիշտն ասած ուզում եմ ասեմ, այ ուղ ջան, այ ցավը տանեմ, էս ինչ ա վիճակդ, մի հատ նորմալ լողացի, լվա բուրդը չփխի, թազա հագի, մարդավարի տեսք ստացի։ Թե չէ էս ինչ ա վիճակդ, հազար ու մի մարդ ա գալի քեզ տենում, մի հատ քեզ հավաքիլ, մի նեղացի, քո համար ենք ասում։ Ախպեր ջան, այս տարի Սանտային ասա նորմալ նվեր բերի, էլի։ Ձմեռ պապին ոչ մի նորմալ նվեր անցած տարի ինձ չէր բերել։ Տնեցիքից էր ասել նվեր կառնեք, այս քծիպներն ինձ ոչ մի բան չէին բերել, ափսոսացել էին։ Այս տարի դուք փոխանցես, ասես ինձ նորմալ նվեր տան, հա, մերսի շատ էլի մի հատ Լամբո։ Շատ վախանալու է։ Դու ես։ Դու ես։ Դու ես։ Դու ես։ Դու ես։ Դու ես։ Ալեքս։ Մարտին։ Դե կարաս ասա հիմա։ Զեբրան սևի վրա է սպիտակ գծեր, թե սպիտակի վրա է սև գծեր։ Այս պահին կոնկրետ այս զեբրան կրեմովի է, դաժե սպիտակ չի։ Կրեմովի ու սև է։ Աննա, ուրախ ես, որ քեզ բերել ենք։ Կմնաս դե ապրես։ Դու նայ, տես հարմարվում ես, դու հաստատ մնալու ես տեղ։ Իսկ մա всё же քո տեղն է։ Նայ, քեզ անեմ, քեզ անեմ, ման, գնա, գնա, կանչում է աչքերով։ Զեբրաների գույնին համապատասխան պաղպաղակ։ Իմ պաղպաղակն է, էսի հարսինս է։ Ասում է հարսին էս էլ ա շատ, թող ուտի ու գոհ մնա։ Ամոթ քեզ։ Ես հեռանամ աշխատանքից, վեր։ Ասում եմ, էս առյուծ արքան էլ առաջվան է, չի, սկի է շոքերին չի դիմանում։ Սա որը քնած է։ Մի հատ կարող եմ մտնել շնչառությունը ստուգես, տենաս всё же սաղա, թե չէ, մեղքա։ Հա, բայց ասում են մուտքը մենակ Աննա Մուլայի հետ է։ Թե գալիս ես գնանք։ Հելը, հելը, էն ինչ ա, էն ինչ ա։ Քար։ Ճիշտն ասա, մամ։ Ում կորդեգրեիր, որ ժամանակը հետ տայիր կապիկի փոխարեն։ Կապիկ, ինչ ես կապել այդ կապիկից, թող հանգիստ ապրի իր Հիմա ես մեղավոր չեմ, բայց քեզ։ Բայց ոնց որ ժպտա։ Հոպ։ Սա թքելը դենք է։ Կե, ու, զ, կե, օ, կուսկը, կուսկը, вперёд! Ура! Я снова лама! Ո՞վ է տեսել Կուսկո մուլտիկը։ Ան փոքր ժամանակ երազել ես պոնի ունենալ։ Ես հիմա էլ եմ երազում պոնի ունենամ, այն սպիտակին փաթաթեք տարեմ։ Սպիտակին փաթաթեք տանեմ։ Ինչ են, իսկ աղջիկ ջան։ Հա, բա ինչ է, փոքր պոնի է։ Ջուրի է։ Փոքր պոնի, պոնի։ Բորի։ Փոքր ձիուկ է, տանեմ տուն պահեմ։ Կարապներ, կարապներ, կարապներ։ Բերեմ, սիրուն ջան, չէ, մի րոպե սխառնեմ, ուրիշ երգ եմ երգում։ Ոսի հարսս է, որ լողանում է։ Արի քեզ սիրում, արի։ Վախ։ Մատանիշ չուտես մենակ, վախ։ Ինչ լավն էր։ Ռշտաց։ Քեզնից ալերգիա ունի։ Անտուր, ինչ եք տալ, տամ ուտի։ Կել այսքան մոտիկ։ Այ սիրեմ, արի, արի քեզ սիրեմ։ Արի քեզ սիրեմ, արի։ Սոն վրեժ չեն ջան, այնց հանենք ցեն դուրս գազանոցից։ Այ տոշնի տալը սա, նայեք, նայեք, որ կատաղած ա լինում, նույն ձևով ա։ Ան, ան, լավ, արի գնանք տուն, աշխատանքային ժամերդ վերջացել է, արի գնացինք, ապրեց, հա, իջի արի գնանք տուն։ Շատ շոգակատակները մի կողմ։ Իսկ կենդանիները ոնց որ ասում է հալալ ա, որ դիմանան է շոքին։ Բայց քո պես օդն էլ ա լավ դիմանում, Աննա։ Շոք, շոքը մենք սիրում ենք։ Արջուկ, մարջուկ, բարչուկ։ Քո համար այսօր կեր եմ բերել։ Մաքուր մեղը, մաքուր գորիզի մեղը։ Վա, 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 վա։ Վա, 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 վա։ Էս մեջքս ոնց ա քոր գալի, բա հիմա մեկը չլիներ, մեջքս մի հատ քոր էր։ Ոյ, սովից մեռա, հիմա մի հատ նենց համով Աննա Մուլայի խորոված կուտեի։ Ա, դե ժողովուրդն էլ ըստես զզվեցրեց, հերիք ա էլի նկարեք, կարող ա գիտեք ձեր համար ստեղ շինշիլա ենք, ինչ ենք։ Ես իրոք այնքան վաղուց էի եկել կենդանաբանական այգի, գազանանոց։ Է, ես այնքան վաղուց չէի եկել գազանանոց, երբ վերջի անգամ 4 տարեկանում։ Վագրը հեսա, ժամանակավորապես անհասանելի է, տեղա գնացել գործերով։ Այսօր գործի էր, այսօր հարմար չէր գար տենայինք իրան։ Պիջիկյուրի օր այսօր։ Վագրը ներքևն ա ոնց որ, հեսա գնանք տենանք, կարա հարմարացնի մի հատ դուրս գա իրան տենանք, նոր էլի գնանք։ Ես ասեմ, ես խնդիր չունեմ կենդանիներին տեսնել, չտեսնել, որովհետև տանը սովորական ամեն օր տեսնում եմ, տեսած եմ, շատ տեսած աղջիկ եմ ես ամեն օր։ Տունը լիքը կենդանիներ ունենք, տարբեր տեսակ, կապիկից բռնցրած մինչև ես չէ։ Կրունկները այս առավոտ գարունքի պես եկել են եկել։ Հետո միսն ես ուտում։ Էս ինչ ձև ա նայում, աչքիս իմ մսերի վրա էլ ա աչք դրել։ Էս ես եմ cutie քնած ժամանակ։ Չէ, ասի, քեզ տեսել եմ քնած ժամանակ, մոնստր ես իսկական։ Շատ հավես ա զբոսնել, իրական ուղղակի շատ շոկ ա։ Կենդանիների կեսը ուղղակի ներսում են ու չենք տեսնում որտեղ են, չենք տեսնում ինչ են անում։ Վագրի ձայնը լսեցինք, բայց չկար, հեսա մի հատ ամեն դեպքում փորձեմ, տեսեմ կարող ա ստեղ ա վագրիկը։ Ահա։ Այստեղից ա ձայնը գալի։ Չէ, չի լինում տեսնել։ Կենդանին, որին մոտիկից կարող եմ նկարել, այդ էս փիսիկն ա, որ ձեզ ցույց տամ։ Միշոկ, միշոկ, դու որտեղից ես փախել։ Որ մի վանդակից ես փախել։ Էս ինչ սիրուն ա էս փիսիկը։ Ստե գործից դուրս ա եկել Լուսանը։ Թքել ա ամեն ինչի վրա ու գնացել ա։ Ոնց որ թե ազատվեցի առյուծի վանդակի մոտ, թողել եմ հարսիս աղբորս, թռել եմ։ Երևի ազատվեցի պրծա։ Ինչ լավ էր, բայց աչքից ես մոլորվել եմ, ոնց եմ գնում։ Աու, ստեղից ելքը ոնց էր։ Ու, ոնց եմ դուրս գալիս ստեղից։ Ոնց եմ դուրս գալի։ Ուր ես բերել։ Այս աչքից երկուսից պլանն էլ չիրականացավ, երկուսս էլ կորել են, կենդանների փայ դառնանք։ Բա հիմա ինչ ենք անելու։ Պետք է պայմանավորվել կենդանիների թագավորի առյուծի հետ, որ սկզբից քեզ մեջ-մեջ անի, ինձ խնայի։ Ես ասեմ, ես ոսկորոտ եմ, ինձ ուտես, բան չես հասկանալու։ Քեզ սկզբից կտամ, մինչև այդ ընթացքում օգնություն կկանչեմ։ Հա, Նան, Պլանը չիրականացավ։ Պլանս լրիվ թարս գնաց։ Իմը վրոդի գնաց, բայց ոնց ասում եմ, ես էլ ընկա այդ պլանի մեջ։ Շոկից էլ ենք մեռնելու։ Ինձ թվում է մինչև կենդանիների ուտելու մենք պրոստը շոկից արդեն կմեռնենք։ Հիմա էլ քամի ա, ցուրտ ա բուքը։ Չտանես մեզ քամի, մենք մուրազներ ունենք։ Խոսքի քամին քշի գցի խոսքի արջի մոտ։ Ինչ կանես։ Կթռնես ինձ փրկես։ Ուրախանամ։ Անցավ 1 տարի։ Ու մենք դեռ ճանապարհը դուրս գալու չենք գտել։ Եղանակը փոխվել է արդեն, ցուրտ է։ Ուշ աշուն է հիմա։ Այս օրվա շոկից հետո մենք դեռ զբոսնում ու զբոսնում ենք։ Ձուն ա գալի արդեն, անցավ մի տարի, մինչև մենք դուրս եկանք։ Ձյուն ա գալիս, լրիվ կոնկրետ։ Մենք ընտանիքով հետ վերադարձանք ամբողջական կազմով, որովհետև նույնիսկ գազանները ներվեր չունեին իմ ընտանիքի անդամներին իրանց մոտ պահելու։ Եթե քեզ դուր եկավ այս քաոսային օրը, բաժանորդագրվիր ալիքիս և սեղմիր էկրանին հաջորդ վլոգը դիտելու համար։ Մուա։